Ճարտարապետական բյուր հրաշալիքներով զարդարուն քաղաքամայր Անիում իր ժամանակի կառուցողական հմտությունների եւ գեղագիտության բյուրեղացված ընկալումների ներդաշնակ խտացումն է մարմնավորում Գողտրիկ ու Եզակի մի հուշարձան, Վանական համալիր, ծվարած Ախուրյան գետի աջ ծորապռնկի ժայռապար հրվանդանին։ Բեխենց կամ Կուսանաց անուններով հայտնի ավելի քան 800 ամյա Վանական համալիրի մասին պատմությունը մեզ չնչին տեղեկություններ է փոխանցել։ Հայտնի է միայն, որ Անեցի Բեխենց տոհմնստ ավանդության սերում էր 11-րդ դարի վերջերին ապրած Բեխ անվամբ հայտնի քաջակորով մի մարդուց։ Վանքում շինարարական աշխատանքներ է ծավալել 13-րդ դարի սկզբներին Անիի պատմության մեջ նշանակալի դեր կատարած Տիգրան Հունենցը, ով այդ մասին նշել է իր իսկ մեկենասությամբ կառուցված և ավելի հենց իր անվամբ հայտնի Սուրբ Գրիգոր եկեղեցու հարավային որմին փորագրված ընդարձակ արձանագրության մեջ. Եվս վանքը Բեխենց կոչեցյալ, զոր ես շինեցի և նորոգեցի։ Ինչ վերաբերում է վանքի շինարարական բովանդակությամբ վիմագրություններին, ապա տվյալ պարագայում այդպիսիք ոչ թե միայն ներկայումս չկան, այլև ըստ ամենայնի երբևէ չեն էլ եղել, քանի որ դրանց բացակայության մասին շեշտվել է դեռևս 19-րդ դարի առաջին կեսին։ Առկա են սոսկ մի քանի կարճառոտ նվիրատվական արձանագրություններ, որ վերաբերում են 1314, 1318 և 1345 թվականներին։ Բեխենց տոհմից փոխանցված անվանը զուգահեռ սկսած 19-րդ դարից վանքի վերաբերմամբ սկսել է շրջանառվել նաև Կուսանաց անվանումը։ Այս վերջինը, սակայն, ըստ էության չի առնչվել պատմական իրողություններին, այլ թերևս բխել է վանքի մեկուսի դիրքի և ճարտարապետական առանձնահատուկ պերճ և գեղազարդ նկարագրից այցելուին փոխանցվող զգացողություններից։ Ինչևէ սոսկ պայմանականորեն, մենք ևս պատմական Բեխենց վանքը կոչենք Կուսանաց և փորձենք մի առ մի ներկայացնել Վանական համալիրի ճարտարապետական բաղադրիչները։ Հուշարձանախմբի կենտրոնական կառույցը դեռ հեռվից աչք զարնող կենտրոնագմբեթ եկեղեցին է։ Սա առաջին մակարդակում ունի երանիստ ելուստների ներքո պայտաձև վեցխորան հորինվածք, իսկ երկրորդում հովարաձև վեղարի ներքո առնված ներքուստ բոլորաձև, իսկ արտաքուստ 12 նիստանի թմբուկ։ Մասնավորապես առաջին մակարդակում հավելյալ վերսլացություն հաղորդող որնասյուներն իրար միացնող որնակամարները հարդարված են կամարից կամար միմյանց բնավ չկրկնող զարդաքանդակներով։ Ավելի վեր արդեն քիվատակով ձգվում է ավելի նուրբ հյուսկեն ժանյակ, իսկ այս երկուսի միջև ներկազարդ գոտի։ Այս մակարդակում զարդանախշված են նաև կլոր բացվածք ունեցող լուսամուտները։ Առանձնահատուկ շեշտադրում ունի մուտքը, որի լուծումները թե զուսպ են և թե հանդիսավոր։ Բացի ներկազարդ եզրագոտիները, մուտքի բարավորի վերին զույգ անկյուններում առկա են մեկական թռչնաքանդակներ, իսկ սրանց կենտրոնում ցլի գլուխ։ Եկեղեցու երկրորդ մակարդակը ներկայացնող նիստավոր թմբուկը նույնպես կրում է հարդարանքի բավականաչափ տարրեր։ Մասնավորապես թմբուկի հիմքում ձգվում է ներկազարդ վզնոցանման շուրջպար գոտին, իսկ վերնամասում, բացի քիվատակին զուգահեռ զիգզակաձև նույնպիսի ներկազարդերին, առկա են նաև հովարատակի երանկյունիները պճնած բուսազարդաքանդակներ։ Անդրադառնալով ողջ կառույցի հարդարանքի տարատեսակ տարերին, շեշտելի է, որ ընդհանրության մեջ հանճարեղ ներդաշնակությամբ մեկը լրացնում է մյուսին, որով և պատկերացում ենք կազմում այս ամեն նարարած արվեստագետների գեղագիտական բարձր ու բյուրեղացված ճաշակի մասին։
Գմբեթավոր եկեղեցու հարավային կողմում, հազիվ կես մետր հեռավորության վրա, ճիշտ ծորապրնկին է գտնվում տեղի պաշտամունքային երկրորդ կառույցը, միանավ թաղածած հորինվածքով մի մատուռ։ Համակ սրբատաշ քարով կառուցված կիսավեր այս կառույցում հարդարանքի որոշակի տարրեր են մուտքի, արևելյան և արևմտյան ճակատներում բացված լուսամուտների պսակները և ներսում երկու խորհրդարանների շրջանակները։ Համալիրի երրորդ կենտրոնական կառույցը գմբեթավոր եկեղեցուն արևմուտքից կից սյունազարդ փոքրիկ սրահն է, որպիսիք համարվում էին նաև ամառային գավիթներ։ Երևում է, որ ինքը Տիգրան Հոնենցը ամառային գավիթների սիրահար էր, քանի որ իր անվան հետ առնչվող երկու եկեղեցիներն էլ ունեն համանման շինություններ։ Տվյալ դեպքում ամառային գավիթը եկեղեցուն կցելիս բավականաչափ վնասել են վերջինիս մուտքի շրջանակն ու նրա հարդարանքի տարրերը։ Միմյասկից կամ գրեթե կից այս երեք կառույցներով ձևավորված կուսանաց վանքն ունի նաև ոչ հեռու գտնվող բնակելի և տնտեսական նշանակության համաժամանակյա շինություններ, որոնք բոլորը միասին ներառված են հզոր շրջապարսպի մեջ։ Որ հատկապես արևմտյան և հարավային կողմերում ձգվել է ձորապրնկով, իսկ մնացած մասերում տեղանքի համատաբար բարձր մասերով, ընդ որում թեք լանջին աստիճանաձև։ Կուսանաց վանական համալիրում եզակիորեն առանձնանում է իր տեսակի մեջ իրապես բացառիկ մի հուշարձան ևս։ Դա Տիգրան Հոնենցի կառուցած Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու կողմից դեպի կուսանաց վանք ձգվող շուրջ 80 մետր երկարությամբ և մոտ 120 աստիճաններով թեք զորալանջը հաղթահարող վերգետնյա թաղածածկ ճանապարհն է։ Ներկայումս ավելի ավերակ այս եզակի կառույցի մասին 1846 թվականին նշվել է։ Հիանալի է հոյակապ և մեծագործ ճանապարհն, որ տանի անդր, զի ի վերուստ մինչև հեկեղեցին, զառիվայր ճանապարհ, առհասարակ ամրափակյալ է երկուստեք որմով, վերո կամարակապ և ստորև աստիճանք սանդղոց, ամենայն քարակերտ ոչ ուղաձիգ ձգյալ, այլ խոտորնակի, ուրեք-ուրեք լուսամուտ բացյալ են հորմունն, մանավանդ հանկյունս յուրաքանչյուր խոտորմանցը։ Այսպիսին է հայ ճարտարապետության անիական գոհարներից մեկը, Բեխենց կամ Կուսանաց վանքը, որ լավագույնս մարմնավորում է հայկական վերածննդի նվաճումները հայ արվեստի բնագավառում։